Ողջույն հարգելի հետևորդներ, այսօր ձեզ համար շատ հետաքրքիր վիդեո ենք պատրաստել, որովհետև փանկեյք ենք պատրաստելու, բայց ով է պատրաստելու, մի հատ տեսեք, Ակուլան է պատրաստելու փանկեյք, և այսպես գնացինք. Բարև Ակուլա, այսօր որոշել ես պատրաստել փանկեյք, դու սիրում ես փանկեյք? Ու այդ ատամներովդ ես ուտելու փանկեյքը? Շատ լավ, իսկ դու որտեղից ես սովորել փանկեյք պատրաստել? Հա, լավ, գնացինք ուրեմն, ի՞նչ ենք անում առաջինը, այո, վերցնում ենք երկու հավկիտ, հիմա հավկիտները կկոտրի Ակուլան. Հաստորեն հավկիտները պետք է կոտրել, հա Ակուլա ջան, հիմա ինչ ենք ավելացնում? Սաքարված. Սաքարված, գնացինք. Իսկ հիմա միքսերով խաղում ենք. Իսկ հիմա լցնում ենք կաթը. Հիմա լցնում ենք սետը. Ձող դնես յուղոտը. Հիմա լցնում ենք սոզան որ պրպրի. Ու խառնում ենք միքսերում ենք. Հիմա լցնում ենք վալիլին ու ալու. Հիմա մենք ձերում ենք. Հիմա ենք ավելացում ալյուր. Համարը պատրաստ է, մանկան լցնենք սա մեջ. Հիմա մենք խելու. Ակուլա, դու չես վախենում կրակից? Չէ. Լավ, դե պատրաստիր։ Բայց ինչ տարօրինակ է, Ակուլայի ոտքերը մարդու ոտքեր են, այս ինչ է կատարվում։ Ինչ-որ բան այն չէ, միգուցե Ակուլա, չի սա։ Այդ տղա դու ես, ես էլ գիտեմ Ակուլան, այս մամային վախացրել ես այդ տղա։ Իդեպ, որպեսի ձեր փանկեյքները հում չմնան, որովհետև այս բաղադրատոմսով փանկեյքները շատ լավն են լինում, ու սենց չլինեն, այլ լինեն այս սենց իդեալական, ու կամ այս սենց իդեալականը ամենասայա, տեսեք, այս գույնն է իդեալականը փանկեյքի համար, պետքա դուք փակեք կրշկայով բերանը անպայման ժողովուրդ, ու շատ մարմանդ կրակով է կանում, որ հանգիստ երկու կողմից էլ եփի։ Տեսեք, հիմա ոնց են ուռում փանկեյքները, դա մարդ որ արագ կրակին է կանում, համ վառվում է, համ էլ հում է մնում։ Տեսեք, ես մի փանկեյքը թողնեմ, հում էր մնացել, դրեցինք միկրովալնովկա, նորեփեց, բայց այդպես լավ չի էլի։ Տեսեք ինչքան սիրուն են, բասի սիրտս։ Տեսեք, արեցինք ու փակում ենք վերանը, թողնում ենք մինչև պուտպուտիկներ լինի։ Ահու խորհուրդ կտամ անպայման կաթով անել, որովհետև կաթով ավելի փումփշիկ է ստացվում ու համով, չէ Ակուլա ջան։ Ակուլա, Ակունա մատատա։ Հիմա տեսեք ինչ տեսնում են, այսենց ծակիկներ ալինում, նոր պետքա շրջել Նոյ ջան զգուշ, այսպես, հիմա տեսնենք Նոյ կկարող անել շրջի։ Ոչ եղավ, բայց մի դիս ձուվ, բայց եղավ, դժվար է, ախարսկի մեզը չի կարա, ես ենս տարածքում շրջի, ահա, իդյալական պանկեյքներ են եղել, մանավան տես չուբունի թավայի մեջ ընտիրարինում, նորից ենք պակով վերանը, որպիսի ուրի, տեսեք, բացենք, հիմա տեսնենք հետևի հատվածը, մի քիչ էլ թողնենք, չէ։ Միած գացեք էլի ինչ պանկեյքերա մամայի տղեն սարքել, մամայի Ակուլան։
Մնաց մի քանի հատ արդեն, նոր արագարակ ես վանք է, կպնիք ենքս նոր ունգստացին, ես մի քանի հատն էլ նոր շրջի, բասի օգնեմ սերոս կեզ, նովայ, մամայի ակուլան ասարքում, համով պանկեիք էր, սի պակենք, այս կոմ ծավոտանում տաքատուչքում Այ եւ վերջ մնաց վերջին 3 պանկեյքը, հիմա սրանք էլ կհանին ուը, թե բայ տղես։ Տեսեք ինչ քան լավատակերը, նղելում։ Ահա եւ վերջ, տեսեք թե ինչ չքնախ պանկեյքներ պատրաստեց մամայի ակուլան։ Դենց ես ուզում։ Ահա։ Մամայի ակուլա։ Ապրես շատ, ինչով ենք ուտելու այս պանկեյքերը։ Զգուշոնկա թե գլազուր։ Գլազուր Մաման դե գլազուր կսարքի ուրեմն Այս սենց բաներ ընդունեք դե տեսեք իմ 5 տարեկան տղան ոնց է կարողանում պատրաստել ոսկեգույն չքնախ պանկեյքներ Վերջնա ուղղակի Այսքան բան հարգելի հետևորդներ ջան մեր ակուլան պատրաստեց գնահատեք մեր ակուլայի պատրաստած պանկեյքը Բաղադրատոմսը կլինի վիդեոյի տակ կուտենք իհարկե դուք կարող եք ուտել մեղրով մեղրել կատանը կարող ենք մեղրով էլ ուտել զգուշոնկայով ունենք բայց այսօր երեխեն ուզեց գլազուր ոմամն մի հատ հիմա այս արագ գլազուր կսարքեմ երեխեն գլազուրով զավթրակ կանի ու կանցնենք մեր առօրյային այսքան բան ապրես նոյ Ինչ անեն նոյ մեր կանալին ինչ անեն Պատպիսկա ու լայք Կամենտար Կամենտարաներ հա ասես Պաչիկ եմ անում, ինձ թվում է, որ քեզ լիքը պատպիսկա կտան ու լայք, որ դու սենց համով տղայից, մեղրև են դույսի գինարը։ Հիմա գլազուրներ կպատրաստեն, արդեն նույս կնախաճաշի։ Շատ լավ, Վերջ էսպես շոկոլադով ժողովրդյան անում ենք, որ ուտենք տոկ տոկ տսուկ ինչ քան սիրունը, ուակի վերջնա։ Այսքան բան, Պակա, անպայման փորձեք այս բաղադրատոմսով, ընտիրա ստացվում, ու մեր ասած ձևով։